Քիչ ժամանակ մնաց հարցերի համար Ադրբեջանի դեսպանին առաջինը խոսքը կտամ Բարեկալուս Գերմանիա պարոն վարչապետ Ես ամբողջովին համաձայն եմ մեր տարածաշրջանում վիթխարի վերափոխում է տեղի ունենում աներևակայելի որ մի քանի տարի առաջ հնարավոր չէր պատկերացնել սա ամենակայուն ու խաղաղ ժամանակաշրջանն է մեր հարաբերություններում որին մենք հասել ենք եւ դուք եք հասել մենակախությունը ձեռք ենք բերել մենք նաեւ թեթևացել ենք որ հաջորդ ապագա սերունդները մեր երեխաները թորները չեն ժառանգի այս ցավոտ ու տևական հակամարտությունը եւ հուսանք մշտապես կապրեն խաղաղության մեջ եւ Ադրբեջանը իհարկե նախաձեռնողն էր խաղաղության օրակարգի մենք գործել ենք հստակ եւ նպատակային դուք էլ նշեցիք իրական օգուտները խաղաղությունը բերում է օգուտները մենք կարևոր քայլեր ենք ձեռնարկել ու այլ կարևոր քայլեր էլ դեռ կձեռնարկենք հուսանք շուտով եւ մենք իհարկե հույս ունենք որ մեր ձեռք բերած Վաշինգտոնյան համաձայնությունները կյանքի կկոչվեն լիարժեք այդ թվում իհարկե այդ ճանապարհը տրիփ ուղին որը անխոչնդոտ կապակցվածություն կապահովի Ադրբեջանի եւ իր Նախճեվան շրջանի միջև որը մեծագույն կարեւորություն ունի ինչ վերաբերում է վերջին խոչընդոտին համանդրությանը մենք հույս ունենք որ դա էլ կվերացվի որովհետեւ մենք կարողանանք պաշտոնապես ստորագրել խաղաղության համաձայնագիրը հիմա արդեն մենք ապրում ենք խաղաղության տարածաշրջանում երկու կողմերը դա ընդգծում են եւ մի թեթև նոտա մեր գերմանացի ընկերները սիրում են մեզ միշտ հիշեցնել դիտարկենք գերմանա-ֆրանսիական օրինակը, բայց ես պիտի ասեմ, որ ճշմարտությունը հետևյալն է Գերմանիայից ու Ֆրանսիայից 18 տարի պահանջվեց։ Մեզից 5 տարի պահանջվեց խաղաղության հասնելու համար։ Ուստի մեր ադրբեջանը հայկական համատեղ թիմը հաղթեց մյուս թիմին 13 տարով։ 13 տարվա տարբերությամբ մենք մեզ կարող ենք այս առումով շնորհավորել։ Մեր ժողովուրդները խաղաղ միասին ապրել են ու մենք կարող ենք դա նորից անել ես դրա մեջ համոզված եմ ու Ադրբեջանը վճռական այդ ճանապարհով ընթանալու դեպի խաղաղություն, կայունություն եւ բարեկեցություն մեր տարածաշրջանում շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է ես կուզեի միջայլոց արձագանքել Ադրբեջանի դեսպանի խոսքին Ես երախտապարտ եմ ջերմ ողջույնի համար, բայց մյուս կողմից գիտեք, ես մտածում եմ արդյոք Ադրբեջանը ցանկանում է, որ տարածքային պահանջներ լինեն Հայաստանի սահմանադրության մեջ, թե ոչ։ Երբեմն իմ տպավորությունը գիտեք, որն է, որ մեր ադրբեջանցի գործընկերները շատ են ուզում, այսպես ուզում են, որ մեր սահմանադրությունը պարունակի տարածքային պահանջներ Ադրբեջանի նկատմամբ, բայց գիտեք չկան տարածքային պահանջներ, չունենք տարածքային պահանջներ մենք, եւ մենք պատրաստ ենք դա ապացուցել, եւ ակնհայտ է դա, եւ ուստի, ինչպես արդեն ասացի, եւ որն է մեր ռազմավարությունը հետեւյալն է, լինել հետևողական, առանց լարվածության եւ դրական եւ խաղաղ մթնոլորտում ներկայացնել ու բացատրել մեր դիրքորոշման բոլոր նշբությունները, բայց գիտեք, իրականությունը հետեւյալն է, անգամ հաշվի առնելով, որ Ադրբեջանը անկեղծորեն կարծում է, որ կան տարածքային պահանջներ Հայաստանի սահմանադրության մեջ, գիտեք, ամենաարագ լուծումը այդ խնդրի որն է ստորագրել խաղաղության համաձայնագիրը եւ ուղարկել դա արդեն ասել եմ դա պարտադիր է եւ երբ Հայաստանի կառավարությունը այն ուղարկի մեր սահմանադրական դատարան եւ երբ մեր սահմանադրական դատարանը ասի կամ եթե ասի որ այն ամբողջովին համապատասխանում է համաձայնագիրը ամբողջովին համապատասխանում է մեր սահմանադրությանը այն կգնա խորհրդարան կվավերացվի եւ մենք եւ կստանա ավելի բարձր բարձրագույն իրավական ուժ եւ այդ պարագայում չեն լինի տեսականորեն, գործնականորեն չեն լինի եւ չեն կարող լինել որևէ տարածքային պահանջներ Ադրբեջանի կողմից Հայաստանի նկատմամբ
Հայաստանի կողմից Ադրբեջանի նկատմամբ, բայց եթե մեր համանդրական դատարանը որոշի, որ համաձայնագիրը չի համապատասխանում մեր համանդրությանը, ես արդեն ասել եմ, եւ իմ պարտավորությունն է դա, մեր պարտավորությունն է նախաձեռնել համանդրական փոփոխություններ, եւ դա է մեր դիրքորոշումը եւ